ցավում է, որ մենք նախկինում չենք ձևավորել այդ մշակույթը, որ մեզանից յուրաքանչյուրը հասկանա, որ մեքենայի պատուհանից դատարկ շիշ չի կարելի շպրտել Սևան, Երևան, Մայրուղու կամ Ապարան գնացող ճանապարհի շուրջը։ Գնթունիքից որով է գնում, անելուց հետո չի կարելի այդ տոպրակները շպրտել։ Մենք յուրաքանչյուր շաբաթ մաքրում ենք այդ տարածքները, ճանապարհաշինարարները, մարզպետարանները, բայց նորից հայտնվում են այն աղբիկ ուտակումները, որոնց մասին մենք խոսում ենք։ Սա գալիս է ինչից, որ մենք չենք ձևավորել դաստիարակության նորմեր դպրոցից, ընտանիքից, իհարկե բոլորին չի վերաբերվում, սա հասկանալի է։ Եվ մեր թիվ մեկ խնդիրը դառնալու է դա, ինչպես մտցնել մշակույթը, բնությունը պահպանելու, մեր շրջակայքը մաքուր պահելու։ Գիտեք, նույնիսկ եթե աղբաման էլ չկա, ես կարող եմ այդ դատարկ շիշը պահել մեքենայում, երբ որ աղբաման կունենամ, այսինքն սա բացատրություն չի։ Ինչպես է գիտեք, մենք աղբամանների մեծ կարիք ունենք երկրում, և հաջորդ տարի մենք Հայաստանում պետք է գնում իրականացնենք շուրջ 10,000 աղբաման, որոնք տեղադրվելու են այն տարածքներում, որտեղ բաց են մշակութային, ուրեմն եկեղեցական օբյեկտներում, զբոսաշրջային վայրերում, և սրանում մենք փորձելու ենք հասարակական վայրերում ապահովել։ Համայնքները պարտավորություն պետք է ֆիքսեն, որպեսզի աղբամաններ գնեն, աղբահանության մեքենաներ ձեռք բերեն։ Պետությունը այս հարցում ֆինանսական օժանդակություն է ցուցաբերում, և կարծում եմ հաջորդ կառավարության նիստում առաջին մենք հիմա պատրաստել ենք շուրջ տասնյակի հասնող ուրեմն ռոլիկներ, նյութեր, որոնք պաստորեն, հոլովակներ, որոնք պաստորեն պետք է դնենք շրջանառության մեջ, պատրաստել ենք ուրեմն գլխարկներ յուրաքանչյուր մարզի համար համապատասխան անվանումով, մաքուր տավուշ և այլ և այլ, նույնիսկ բաժակներ, որոնք կենցաղ պետք է։ Դրանց համար մենք ծախսեր չենք անելու, դա մասնավոր հատվածը պետք է, որպես բիզնես իրականացնի։ Գիտեք, մարդու շրջակայքում, երբ ամեն պահի այդ կարգի զգուշացնող որևէ իր կամ առարկա կա, մարդը դառնում ավելի ուրեմն զգոն, որպեսի աղբահանության։ Վարչապետը հանձնարարել է ուգանքները, մի րոպե վերջացնեմ էր, օրենքը, որը մենք փոխանցել ենք արդարադատություն, ուրեմն բավականին կոշտ վարչական պատիժներ է սահմանում մեքենայի ծախմետելու, փողոցում, չգիտեմ, ծխախոտի մնացորդ կամ տուփ, այո, սա կոդեքս է մունիցիպալ աղբահանության և սանիտարական մաքրման։ Նվազագույն տուգանքի չափը 16,000 դրամ է, խոշոր ձեռնարկությունների համար այն հասնում է մինչև 200-300,000 դրամի չափով։ Սա, եթե համեմատենք այլ երկրների հետ, ավելի ցածր մակարդակի ուրեմն տուգանքների մոդելը, հաշվի առնելով մեր երկրի ընդհանուր իրավիճակը, բայց միայն այս կարգի, բացի սովորեցնելուց, բացի ամենօրյա ուրեմն քարոշությունից, սա վարչական մեթոդա, որով մենք պետք է հասնենք մեր երկինքը։ Այսինքն, սիգարետը դրսում գցող քաղաքացուն 16,000 պետք է դառնա, այո, այո։